Միքիչ վախվորած եւ ինչպես սունդուկյանցիներն են ասում թատրոնի համար դժվար ժամանակներում մտնում ենք մայր թատրոն։ Ահա։ Ֆրանց Վերֆել։ Մուսալերան 40 օրը։ Հերոսապատում երկու մասից։ Բեմականացումը եւ բեմադրությունը Հայաստանի Հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ Արմեն Էլբակյանի։ Դահլիճ մտնողին դիմավորում է անվարակույն մի պատկեր, որտեղ իրականն ու պայմանականը կարծես տարօրինակված չէ։ Մտնում է դահլիճը, բարձրանում է վարակույրը։ Բեմում չէր կարող տեղի ունենալ ոչինչ, եթե անցյալում կատարվածը ճնշում չգործադրեր ներկայի վրա։ Բեմադրիչը հանդիսականին աստիճանաբար ներքաշում է իր ստեղծած իրականության մեջ։ Կարելի է այսպես մտածել. Այս տարի հոբելյանական տարի է Արմեն Էլբակյանի համար։ Ծննդյան 55-ամյակ եւ այսպիսի միազգանվեր գործի բեմականացում Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնում։ Յուրաքանչյուրը, ով մուտք է գործում թատրոն եւ բեմը սիրում է նրան, փորձում է չկրկնվել։ Հետաքրքիր է, ո՞րն է Արմեն Էլբակյանի ինքնատիպությունը։ Յուրաքանչյուր ստեղծագործություն մարդու համար դա հոբելյան է, անկախ նրանից մեծ գործ է, մեծ կտավի գործ է, թե փոքր կտավի գործ է, որովհետև շատ ավելի կարևոր է, թե ինչ ես ուզում ասել մարդկանց, ինչպիսի քաղաքացիական դիրքորոշմամբ, ինչպիսի բարոյականությամբ, եւ կարող եմ այո ասել, որ դա ինձ համար հոբելյան է, որովհետև այս ներկայացումը եւ այս աշխատանքը կարող է համարվել մի նոր ստեղծագործական շրջան, նոր ստեղծագործական լեզվի, գեղագիտական լեզվի որոնումներ։ Ինձ մոտ կար ծրագիր բեմադրելու եռապատում, որի մեջ մտնում է ռանչպարների կանչը եւ ծաղկած փշալարերը, եւ այս գործը Մուսալերան 40 օրը։ Եվ այդպես եղավ, որ ես ներկայացրի հենց այդ եռապատման պրոյեկտը մշակույթի նախարարությանը, պրոյեկտը հաստատվեց եւ նախարարը Հասմիկ Պողոսյանը առաջարկեց, որպեսզի ես գործը անեմ Սունդուկյանի թատրոնում, որովհետեւ նախապես որոշված չէր, որ պիտի հենց Սունդուկյանի թատրոնում եւ սունդուկյանցիների ուժերով արվեր, այդպես էր նախատեսնված, որ պետք է միացյալ ուժերով տարբեր թատրոններից հրավիրվեին առաջատար դերասաններ եւ նրանց հետ միասին անեինք այս եռապատումը։ Կարճ ասած, եռապատման առաջին պատումը Մուսալերան 40 օրը եղավ, ինչի համար շատ շնորհակալ եմ մշակույթի նախարարությունից, որովհետեւ արեցին ամեն ինչ, որպեսզի ներկայացումը բերենք ավարտի։ Այստեղ փոքրինչ հերվում խաղաղ ու անվրդով հրված է ծովեզերքը, որտեղ եւ նիրում է Մուսալերը, Մուսալերը։ Ողջունում եմ այս բեմադրության մուտքը Սունդուկյանի թատրոն եւ կարծում եմ նման բեմադրություններ անհրաժեշտություն են մեր ժողովրդի համար, հատկապես երիտասարդության համար։ Մուսալերան 40 օրը ներկայացումը հաստատեց եւս մեկ անգամ այն փաստը, որ հիշողությունը դեռ մեր մեջ կա եւ կլինի հավերժ։ Սա գենետիկայի խնդիր է, կարծում եմ, որ անկախ նրանից ծնողները որդիներին պատմած կլինեն այդ մասին թե ոչ, նրանց մեջ այդ հիշողությունը ապրում է։ Ես կցանկանայի, որ երբևիցե իհարկե դա մոռացվեր ընդհանրապես։ Բոլորս գիտենք, որ 600 էջանոց վեպից կարողանալ ստեղծել ներկայացում, որ այսօր հուզի, առավել եւս մի գործ, որ բավականին վաղուց է գրվել, այդ թեման կարողանալ այսօր բերել եւ դարձնել ժամանակակից, այս հարցն էր, որ այդքան երկար ստեղծագործական կոլեկտիվին հնարավորություն էր տալիս աշխատելու, պրպտելու։ Ինձ թվում է, որ Վերֆելի այս խոնարհումը մեր ժողովրդին
արձագանքվեց համապատասխան խոնարհումով ու ես կարող եմ ասել երջանիկ եմ, որ իմ մասնակցություն ունեցա այս վեպում, այս ներկայացման մեջ։ Ազգը լսեց մեզ, մի պա լսել է, գալիս է ներկայացման առանց գովազդի, առանց մեր հորդորների, մուսա լերան 40 օրվա հերոսամարտին մասնակից լինելու համար։ Ես ինչպես Արմեն Էլվակյանը ասեց, որ հոգու պարտ կնեցա իր, ես էլ ընդունեցի, որ սա նույնպես իմ հոգու պարտն է, որ ես էլ ցույց տամ, ինչ չա կատարվել 1915-ից մինչև 1919 թվերը, և ովքեր են եղել գլխավոր դերում։ Պարք եմ տալի, ասում, որ իմ մոտ հնարավորություն ստեղծվեց այս 30 գրերես ներկայացման, շնորհակալ եմ, և առաջին շնորհակալ եմ պարոն Էլբակյանին, որ այդ առաջարկը ինձ արեց, և հուսում եմ, որ այդ 30-ը և երկայացումը իրեն միասին մի ամբողջական ուժ կազմելով իր լավագույն լումանը բերել մեր ժողովրդի արվեստի զարգացման և մեր պատմական հուշարձանների, պատմական հոգու հուշարձանների անջնջելի հետքերը միշտ պայծառ պահելու համար։ Ընդհանրապես վեպը բեմականացնելը շատ դժվար գործ է և շատ քիչ է լինում, որ հաջողվում է համարժեք գործ ստեղծել, գրական գործ ստեղծել։ Արմեն Էլվակյանը ձեռնամուխ է եղել այդ գործին, բեմականացրել է և նաև բեմադրել է Մուսա Լեռան 40 օրը։ Մուսա Լեռան ստորոտում դեռ մնում է դրախտի մրուրը, համը, արդացոլումը Եդեմի այգու, բայց այստեղ Մուսա Լեռում արհավիրքի մասին շատ չեն խոսում, բայց սարսափելին այն է, որ գրեթե ոչինչ են խոսում, բոլորին թվում է, թե դեռ նիրում են մշտնջենական ապահովության գրկում, միշտեր ողջ փոքր Ասիան հեծում է դարն տրտմության ներքո։ Կարծես մարդկանց վրա հիպնոսային քուն է իջել, արհավիրքի մասին գիտեն, բայց երբ չգիտեն, ով հայի ոչրագործ խլություն գիլ-գիլ գալիս է սայլի գնգիկ։ Ինչի համար Մուսա Լեռան 40 օր է, որովհետև դա այն քիչ գործերից է, որտեղ հայ մարդը, նրա ընտանիքը, նրա ապրելակերպը, նրա դեպի Եվրոպա հայացք ունենալը կա այս գործում, և իրոք մենք տեսնում ենք հայերին, որոնք սովորել են Եվրոպաներում, հայերին, որոնք բարեկիրթ են, ազնվատոհմիկ են, և այս ասիական մտածողության մեջ շրջապատված դեպի Եվրոպա հայացք ունեն, բայց պահպանելով իրենց ազգային ինքնությունը և բարոյականությունը։ Եվ սա այն քիչ գործերից է, որ մենք իրոք առաջին անգամ տեսնում ենք հայ մարդում բեմում բոլորովին այլ ասպեկտով, բայց տեղի ունեցավ այդ սարսափելի եղերնը, և պատահական չէ, որ մենք այստեղ տեսնում ենք, ասենք, Բագրատյան ազգանունով հերոսին, որը իրականում այդպեսի մարդ չի եղել, այստեղ հենց զուգահեռ է տարվում դեպի Բագրատունենների տոհմը, ազնվացեղ լինելը, թագավորական ծագում ունենալը, և պատահական չի, որ մեր ներկայացման մեջ Բագրատյանին Լորենց Արուշանյանը, քահանան, ուծում է որպես սպարապետ Բագրատունյաց։ Բագրատունյաց տանձինը նշանն է, որ սուրբ մասունքի պես պահել է եկեղեցին։ Առաջնորդիր քո ժողովրդին, կամոք Աստծո եւ իմ մորդնությամբ։ Եվ էլի պատահական չէ, որ Ֆրանց Ֆերֆելը սպանում է հերոսի որդուն, փոքրիկ Բագրատյանին, հենց այստեղ էլ նույնպես տարված է գենը վերացնելու նպատակը թուրքերի կողմից, ինչը իրոք այդպես էլ եղել է, մենք շատ բաներ չգիտենք, մեր տատիկների ու պապիկների պատմածով ենք մենք եղեռնի մասին դատում, այնինչ մեզ գիտեմ, որ կան աղբյուրներ, որտեղ որ իրոք որոշված էր թողնել մի հայի, ցուցադրելու համար, որ
այդպիսի ազգ է եղել եւ իհարկե նպատակներից մեկը այն էր, որ մենք ցույց տայինք, որ մենք Աստծո փրկված ժողովուրդ ենք եւ Աստված փրկեց մեզ, չարժանացանք Բաբելոնի ճակատագրին։ Ինչ երկիր է, ինչ երկիր, կամ մենք ինչ ժողովուրդ ենք։ Այս անիսյալ երկրում մարդ կարող է լինել ռուս, թաթար, թուրք, բայց հայ լինելը շատ դժվար բան է, գիտեք, շատ անհնարին։ Երբ մի կենթանի արարած այլևս չի հավատում, որ կարող է իրեն պաշտպանել, կործանվում է։ Այդպես է եղել միշտ, եւ բնության, եւ պատմության մեջ։ Ազգային թատրոնում վերջերս բեմադրված Մուսա Լեռան 40 օրը, որը բեմադրել է Արմեն Էլբակյանը, պետք է նայել, ես կարծում եմ, նաև որպես այն բոլոր բարեփոխումների շրջանակներում, որ այսօր կատարվում է Ազգային ակադեմիական թատրոնում։ Հարց է ցակում, ինչ տվեց այդ ներկայացումը Ազգային ակադեմիական թատրոնին եւ այն ստեղծագործական կոլեկտիվին, որոնք զբաղված էին։ Մի անգամից առաջ ընդնելով ուզում եմ ասել, որ ներկայացումը հաջողվեց։ Ամենակարևորը ստեղծագործական մեր ընթացիկ խաղացանկային թատրոնում ավելացավ ևս մի հրաշալի ներկայացում։ Անկասկած թատրոն եկավ նոր ձեռագիր, նոր մտածող, հանզինս Արմեն Էլբակյանի։ Թատրոնն ընդհանրապես ըստ իս հույզերի տեղ է, և կարծում եմ, որ մարդու զգայարանները պետք է որ անպայման աշխատեն ներկայացում դիտելիս։ Իսկ այս ներկայացումը նման հնարավորություն տալիս է մարդուն, աշխատում է մարդու աչքը, ականջը, միտքը, սիրտը։ Ահա թե որքան ես գահավիժել, Գաբրիել Բագրատյան, դու իրավունք չունես հանդուրժել այս ամենը, Գաբրիել Բագրատյան, որ ապրում ես Փարիզում, մտածում ֆրանսերեն, աշխարհին նայում ֆրանսուհի կնոջդ աչքերով և ուզում ես մարդ լինել առանց քո ազգի։ Եթե ուզում ես մարդ մնալ, ուրեմն ձուլվիր քո ժողովրդի ճակատագրին։ Ճիշտ ասած, նախապես որոշված էր, որ դրսից պետք է լինեին դերասանները, բայց քանի որ առաջարկ եղավ Սունդուկյանի թատրոնում իրականացնել այս գործի բեմադրությունը, ես որպես նախկին Սունդուկյանցի և նաև շատ լավ ճանաչելով թատերախումբը, հասկացա, որ պետք է հիմնվել հենց Սունդուկյանցիների վրա։ Ես նաև կանգ առա Բագրատյանի դերում Հարություն Մովսեսյանի վրա։ Հարություն Մովսեսյանը իր ֆիզիկական տեսակով, իր դերասանական տեսակով, իր նրբությամբ, իր մեղմությամբ, շատ մեղմ ու նուրբ է կառուցում կերպարը, և դասական հերոսների նման չէ, որոնք որ ուրցնելով իրենց երակները բաղավում են ճշմարտություններ, նրա դերասանական բիոլոգիան բոլորովին այլ է, հենց այդ առումով էլ կանգ առա Հարութի վրա, որպեսզի մենք տեսնենք ոչ թե հերոսին հենց նախապես արդեն մեզ համար պատրաստված և նախատեսնված, այլ մի մարդու, որ բոլորովին հերոս չէ, այլ իր արարքներով հերոսանում է։ Կարծում եմ, որ Հարութը իր խնդիրը, այս իր առաջ դրված խնդիրը փայլուն կատարեց, և ուրախ եմ, որ երկար ընդմիջումից հետո մենք նորից միասին աշխատեցինք։ Ներկայացման մեջ ինձ համար շատ թանկ մի տեսարան է առաջին գործողության ավարտը, որտեղ ասում է մի մենախոսություն, որը նույնպես դասական մենախոսության բնույթ չի գրում, նստում է այդ տապանաքարի և այդ արհավիրքի պահին, երբ ժողովուրդը սրված էքստրիմալ վիճակում է, փորձում է բացատրել, թե որն է ապրելու ճանապարհը։ Մուսալերցիներ, մեր ճանապարհին կանգնած է մի վիթխարի գորշ գայլ, որի ահից քարացել է ողջ մարդկությունը։ Այդպես քարացել ենք գազանի ահից ու դոփում ենք մոլորված, թե ինչ է, եթե հոգվենք տեղից ու քար վերցնենք մեր ձեռքը, կատաղի գայլը կարձակվի ու կոհոշոտի մեզ։ Մեր երկյուղն է մեր թշնամու ուժը, այդ նա է նրան մղում մարդասպանության, ինչպես գազանին հարձակման։ Վախ։
Վախը նա է մեր թշնամի։ Ռեժիսորը մեր Արմեն Էլբակյան ասեց, ես հոգու պարտքս ուզում եմ տամ հայ ժողովրդին և հայ թատրոնին։ Այդ արտահայտությունը մեծ ոգևորություն առաջացրեց իմ մոտ, բայց ես դեռ չգիտեի, որ ինքը առաջարկելու է ինձ խաղալ Էնվեր Փաշայի դերը։ Մի դեր, որը արդեն 95 տարի է հայ ժողովրդի համար առաջի թշնամին է։ Չգիտեմ տպավորությունս ինչպես էր վերաբերվումս, ոգևորություն թե վախ, երկուսն էլ կար։ Նույնիսկ եղավ մի պահ, որ ցանկացա հրաժարվել, որովհետև վախ կար, թե ինչպես կընդունի հայ հանդիսատեսը։ Բայց շնորհիվ Արմեն Էլբակյանի, երկարատև զրույցներից հետո համաձայնվեցի խաղալ այդ դերը և սկսվեց իմ տարապյալ աշխատանքը ծանոթալան այդ անձնավորությանը ինտերնետով գրականությամբ, նրա նիստուկացին, խոսելաձևին, իր վարքագծին։ Հավատացեք, շատ հոգեբանական մեծ հակասությունների մեջ էի ես, բայց երևի թե իմ պրոֆեսիոնալիզմը օգնեց, որ ես գտնեմ այդ թուրքի դիվանագիտությունը, կեղծ բարեկամությունը և դաժանությունը հայ ազգի նկատմամբ։ Կարող եմ ասել, որ ներկայացման ժամանակ հենց մուտքս եղավ, առաջին մուտքը պրիմերայի ժամանակ, մի անգամից զգացի հանդիսատեսի շունչը, ուղիղ կոնտակտի մեջ։ Խալիդե, պատերազմը ծանր բան, բայց մեր ժողովուրդը, մեր հին հերոսական ժողովուրդը գիտակցում է իր պարտքը։ Հայերի բնաջնջումը մի անգամ այն տեղիր է, դա տկալների ճակատագիր է։ Խնդրեմ, պատվելի, հայերը ամենաջերմ խանդավառությամբ ողջունեցին մեր հեղափոխությունը և հավատարիմ մնալու երդում տվեցին, բայց մի օր չանցած, մի օր դրժեցին իրեն ուխտը, աչքներս փակեցինք չտեսնելու տվեցինք, քանի դեռ Ռոսմանյան ազգը պետական ժողովուրդը վտանգված չէր։ Ամենայն դեպս մենք ապրում ենք Թուրքիայում։ Այդպես չէ։ Յուրաքանչյուր հայ իր հոգու խորքում դեռ չի մոռացել այդ դաժանությունները, ցեղասպանություն բառը չեմ վախենում արտահայտեմ, որտեղ իրոք դա այդպես է եղել։ Ես հիմա խոսում եմ, բայց ուզում եմ, որովհետև հավատացեք, որ հայ լինելով հանդերձ շատ դժվար էր ինձ համար ամնավորել նման մի կերպար։ Լեպսյուս, Հովհանես Լեպսյուս, մի ամիտ մարդ, նա դեռ հավատում է իր երկրային առաքելության։ Ով կամարձակվի խառնվել բարեկամ պետության ներքին գործերին։ Հայերի հարցում նրանց ճակատագիրը կանխորոշված է։ Չկա հայ,